Կարծում եմ Նիկոլ Փաշինյանի համար այդ փաստաթղթի ստորագրումը հավասարազոր է վերընտրվելուն։ Չէ, հա։ Այո, որտեւ եթե օրինակ այլ դեպքում անհրաժեշտ կլինի քարոզարշավին ինչ որ նոր բան հորինել, որտեւ կարծում եմ էլ ասֆալտին փռելը չի օգնի, ապա դա այն միջոցն է, որը թույլ կտա իրեն շատ հեշտ նորից ստանալ հանրության վստահության քվեն։ Եթե այդ փաստաթուղթը ենթադրում է իրական խաղաղություն։ Կապ չունի։ Ինչու՞ չունի։ Որովհետև ընտրվելուց հետո կերևա այդ փաստաթուղթը ինչ էր ենթադրում, բայց ընտրվելու պահին կարևոր է լինելու փաստաթղթի։ Այսինքն Ադրբեջանը խաղում է մեր ներընտրական դաշտում, հա։ Միանշանակ իհարկե, բա արտաքին խաղացողները, Ռուսաստանն էլ, Ադրբեջանն էլ, գուցե նաև Թուրքիան, վստահաբար գուցե չէ, Արևմուտքը, բոլորն էլ մեր քաղաքական դաշտում խաղում են։ Մեր քաղաքական դաշտ չէ։ Ինչ հետաքրքրվածությամբ, ինչն է նրանց։ Ադրբեջանինը։ Օրինակ Ադրբեջանին, հա։ Դե Ադրբեջանը տարբեր է։ Պլան մաքսիմումը այդ այն է, որ Հայաստանը լինի իր վերահսկելիության տակ գտնվող, նու, ասենք ինչ որ Գազայի նման հատված, օրինակ։ Նվազագույնը այդ այն է, ինչ այս պահի դրությամբ կա, դրանից ավել ինչ կստանա, շահած է։